Ողջույն, շարունակում ենք ուսումնասիրել TypeScript-ը և այս դասում խոսելու եմ enum տեսակի մասին։ Enum տեսակը թույլ է տալիս ավելի լավ ստրուկտուրավորել միատեսակ էլեմենտները։ Եկեք տեսնենք, թե ինչպես կարելի է enum տեսակի տվյալներ ստեղծել։ Enum տեսակի տվյալներ ստեղծվում են TypeScript-ում enum բանալի բառի օգնությամբ, այնուհետև մենք պետք է նշենք enum տեսակի անունը, օրինակ եկեք մենք պահենք colors, այսինքն գույներ, և այս ձևավոր փակագծերում պետք է թվարկենք մեր տեսակները։ Եկեք 3 գույն պահենք, red, green և blue։ Այս պահին մենք ստեղծեցինք մեր enum տեսակը colors անունով և եկեք տեսնենք, թե ինչպես կարելի է այստեղից տվյալներ ստանալ։ Մենք կարող ենք, եկեք տվենք ստացած տվյալները, մենք կարող ենք ինդեքսների օգնությամբ ստանալ արժեքները։ Enum տեսակի արժեքները, բոլոր արժեքները ինդեքսավորվում են 0-ից, ինչպես և սովորական JavaScript-ում massive-ները, այսինքն մենք կարող ենք դիմել colors 0-րդ անդամը և մենք կոնսոլում կտեսնենք, որ մեզ վերադարձվել է red արժեքը։ Եկեք 3-ն էլ տվենք, 0, 1 և երկրորդ էլեմենտը։ Տեսնում ենք կոնսոլում, որ մեզ մոտ տվել է 3 մեր արժեքները, այսինքն առաջի enum տեսակի առանձնահատկությունը այն է, որ բոլոր էլեմենտները ավտոմատ ինդեքսավորվում են սկսած 0-ից։ Այս ինդեքսները մենք կարող ենք ըստ մեր ցանկության փոխել, մի փոքր ուշ մենք խոսենք ինդեքսների փոփոխման մասին։ Մենք կարող ենք բացի ինդեքսներով արժեքները ստանալու տարբերակից օգտվենք նաև հակառակ գործողությունից, այսինքն ըստ արժեքի ստանանք ինդեքսը։ Եկեք դա նույնպես տվենք, այսինքն մենք կարող ենք colors get, ինչպես և օբյեկտի հատկությանն ենք դիմում, օբյեկտի key-ն ենք դիմում, նույնպես այստեղ մենք կարող ենք get-ի օգնությամբ դիմենք արժեքին և ստանանք ինդեքսը red, green ու blue։ Մենք տեսնում ենք, որ ինդեքսները նույնպես ստացանք։ Ինչպես և մի փոքր առաջ ասեցի, մենք կարող ենք ինդեքսները ըստ մեր ցանկության փոխենք, օրինակ մենք ցանկանում ենք, որ ինդեքսավորումը սկսվի, ենթադրենք 5-ից, մենք կարող ենք առաջի էլեմենտին տալ ինդեքսի հաշվարկի սկիզբը 5 և մեր ինդեքսավորումը կսկսվի 5-ից, այսինքն 0, 1, 2 ինդեքսներ էլ մենք չենք ունենա։ Հիմա 0, 1, 2-ի տակ ոչինչ չկա, եթե մենք այս ձևով տվենք, տեսնենք undefined, տեսնում ենք undefined և քանի որ մենք key-երով ինդեքսները ունենք տված, այստեղ տեսնում ենք 5, 6, 7, այսինքն մեր ինդեքսները սկսվել են, ինչպես և ակնկալվում էր 5-ից։ Եթե մենք այստեղ տվենք 5, 6, այսինքն փորձենք ստանանք այս ինդեքսների տակ եղած արժեքները, մենք կստանանք մեր էլեմենտները enum-ում եղած։ Շատ լավ։ Մենք կարող ենք ոչ միայն սկիզբը տալ, այլ ամեն էլեմենտին իր ինդեքսը տալ և անպայման չի, որ ինդեքսները մեկը մյուսից գնան աճման կարգով կամ նվազման կարգով կամ տարբերությունը լինի 1, օրինակ green-ին ես կարող եմ տալ 10, blue-ին կարող եմ տալ, ենթադրենք 13, Եկեք ես վերևի ինդեքսները ես ճնջեմ, որպեսզի չխանգարի, մենք անընդհատ undefined չստանանք և key-երով տեսնենք ինդեքսների արժեքները։ Կոնսոլում տեսնում ենք, որ 5, 10 և 13 է։ Բացի թվերից մենք կարող ենք ինդեքսներին տալ օրինակ string-ներ, ենթադրենք մենք ցանկանում ենք ամեն գույնի անունի տակ hex կոդը պահել, ենթադրենք red-ի դեպքում ff
ff0000 green-ի դեպքում մենք կարող ենք կանաչ գույնի hex կոդը պահել այստեղ 00ff00 եւ կապույտի hex կոդը այնուհետև մեր կոդի ինչ որ հատվածում եթե մենք ցանկանում ենք ըստ գույնի անվան ստանանք իրեն համարժեք hex կոդը մենք կարող ենք ուղղակի ըստ key, այսինքն ըստ անվան կանչել եւ ստանալ իր ինդեքսը, որը այս դեպքում hex կոդն է։ Տամ մենք հիշում ենք, որ npm start-ի դեպքում մեզ մոտ աշխատում է npm run compile ու npm run execute, այսինքն compile TypeScript-ից compile-ը անում, վերածում է սովորական JavaScript կոդի index.js ֆայլում եւ եկեք տեսնենք թե enum-ը ինչ տեսք ունի սովորական JavaScript-ում։ Եթե նայենք console log-երը մեզ այս բան այդքան էլ էական չի, մեզ համար կարևոր է ֆունկցիան, կտեսնենք որ այստեղ an-անուն ինքնականչվող ֆունկցիա է ստեղծվել եւ ստեղծվել է օբյեկտ colors անունով, որի key-ը մեր տրված արժեքն է եւ value-ն index-ն է, այսինքն JavaScript-ում ստեղծվում է, քանի որ enum տեսակ չկա, JavaScript-ում ստեղծվում է սովորական օբյեկտ, որի key-ը մեր արժեքներն են եւ value-ն index-ներն են։ Երբեմն հնարավոր է օպտիմիզացիայի համար դեպքեր լինի, որ մեր compile եղած JavaScript-ում ստեղծված կոդը մի փոքր օպտիմիզացնենք, այսինքն կրճատենք հնարավորինս, այդ ժամանակ մենք կարող ենք օգտվել constant enum-ից, այսինքն հաստատուն enum-ից, եկեք console log-երը ես հանեմ, որպեսզի ավելի պարզ երևա, enum-ի դիմաց ուղղակի գրում ենք const, այսինքն հաստատուն տեսակի enum ենք ստեղծում, այս դեպքում, եթե մենք compile անենք, կտեսնենք, որ ոչ մի ֆունկցիա չի ստեղծվել, ընդհանրապես index.js-ում մենք պետք է ուղղակի ոչինչ չտեսնենք, այսինքն դադարք է index.js-ը մեր մոտ։ Քանի դեռ մենք enum տեսակից չենք օգտվել, հաստատուն enum տեսակից չենք օգտվել, մեր մոտ compile լինելուց ոչինչ չի ստեղծվելու։ Եթե const-ը հանենք, սովորական enum տեսակից օգտվենք, կտեսնենք, որ կապ չունի մենք իրենից օգտվում ենք թեև ոչ, index.js-ում այդ անանուն ֆունկցիան, օբյեկտը, key, value, այդ ամեն ինչը ստեղծվում է։ Հաստատունի դեպքում այդպես չէ։ Եվ եթե մենք փորձենք այստեղ ինչ-որ console log գրենք կամ իրենից, այսինքն հաստատուն enum-ից օգտվենք, կտեսնենք, որ այդ դեպքում նույնպես անանուն ֆունկցիան, օբյեկտը չեն ստեղծվում։ Միայն օգտագործված հատվածը, այսինքն console log-ի հատվածը compile կլինի, եկեք տեսնենք դա ինչ տեսք ունի, colors Ենթադրենք եկեք red-ից օգտվենք, compile անենք Եվ տեսնում ենք, որ console log-ում միանգամից red-ի արժեքը, այսինքն red-ի index-ը ուղղակի տպվել է, որը comment-ով էլ նշված է, որ սա red enum տեսակի red արժեքի index-ն է եւ կոդում ոչ մի ավել ֆունկցիա օբյեկտ չի ստեղծվել։ Այս դասում այսքանը, հաջորդ դասում նույնպես կշարունակենք ծանոթանալ TypeScript-ի հետ։